Բարև ձեզ, ես Ավոնեն Պետրոսյան, մասնակցելու եմ X-Fight 40 մրցաշարին, որը տեղի կունենա Հայաստանի Հանրապետությունում, Միկա մարզադաշտում։ Մենամարտելու եմ Էդգար Մելքոնյանի հետ, հայ մարզիկի հետ, որը շատ ուժեղ մարզիկ է, կցանկանամ հաղթանակը տրվի նրան, ով որ ուժեղ է գույն կգտնվի։ Բոլորին ցանկանում եմ անվնաս մենամարտ։ Սպասում ենք բոլորիդ։ Ես Էդգարն եմ Մելքոնյան, ներկայացնում եմ Արարատ Promotion-ը, մարզվում եմ kickboxing եւ Muay Thai մարզաձևով Արարատ Fight Club-ում։ Փետրվարի 24-ին մենամարտելու եմ Mix Fight 40 մրցաշարում, որը տեղի կունենա Երևանում։ Բոլորի հրավիրում եմ Միկա մարզասրա դիտելու դիտարժան մենամարտերը։ Հուսով եմ, որ շատ թեժ մենամարտեր են սպասվելու։ Մենամարտելու եմ Ավետիկ Պետրոսյանի դեմ, որը լավ, բավականին փորձառու եւ բավականին ուժեղ ճանապարհ անցած մարզիկ է։ Ցանկանում եմ գեղեցիկ մենամարտ, թող հաղթի ուժեղագույնը ռինգում։